հարգելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եւ եկել եք։ Մենք այսօր հավաքվել ենք այստեղ ասելու, որ հպարտենք մեր պատմությամբ։ Ինչպես նաեւ խոսելու ենք Հայաստանին եւ Արցախին սպառնացող վտանգների մասին։ Ինչու հենց Պարապետի Կիսանդրիի մոտ, որովհետեւ Վազգեն Սարգսյանը հանդիսանում է Հայաստանի նորագույն պատմության ամենակարևոր եւ ամենագերհզոր կերպարներից մեկը։ Հայ ժողովուրդն իր դարավոր պատմության ընթացքում բազմաթիվ անգամներ պայքարել է իր անկախության, լեզվի, պատմության եւ պետականության պահպանման համար։ Դարավոր պայքարը ծնել է բազմաթիվ սխրագործ հայորդիների։ Պայքարը մեր ճակատագիրն է, ապագան մեր հաղթանակը եւ պատմությունն այդ ամենի վկան։ Ինչու մենք այսօր պետք է Արցախը Հայաստանին կապող ճանապարհի խնդիր ունենային։ Մենք ամեն օր սպասում ենք, որ Արցախը կբացվի։ Ամեն օր սպասում ենք, որ Արցախի ճանապարհը կբացվի։ Մենք ուզում ենք ոտքի կանգնել, ուժեղանալ, սակայն մեզ խանգարում են ինչ-որ օտարածին ուժեր, արևմտյան ուժերը, որոնք ջանք ու եռանդ չեն խնայում մեզ շնամասնելու մեր պատմական դաշնակից երկրի հետ։ Փորձում են Հայաստանում նույնպես կազմակերպել Մայդան։ Հայաստանում Մայդան չի լինելու։ Հայաստանում Մայդան չի լինելու։ Հայաստանն ու Արցախը կյանքի ճանապարհներ են։ Այո, այո, այո։ Աշխարհը տիրում է եւ կործանում բաժանիր եւ կտիրես գաղափարախոսությունը։ Եվ մեզ հետ ուզում են վարվել հենց հետեւյալ կերպ։ Մենք, լինելով հայ եւ լինելով աշխարհի հնագույն ժողովուրդներից մեկը, պարտավոր ենք թույլ չտալ Հայաստանը վերածել Ուկրաինայի։ Ինչ ուժեր են դրդում մեզ գնալ Ուկրաինայի ճակատագրին։ Ծայրահեղականությունը, անհամբերությունը եւ փորձերը մեր դարավոր դաշնակիցներին մեզ ճշնամի դարձնելու։ Պետք է մեզ արդյոք դա։ Ո՞նց։ Հնարավոր է Հայաստանում հասուն անան Մայդան։ Չէ՞ որ կան ուժեր, որոնք ջանք ու եռանդ չեն խնայում դրա համար։ Մայդանը Հայաստանում անթույլատրելի է։ Այո, այո։ Զարմանալին գիտեք ինչն է, որ ռուսաֆոբները, արևմտամերկ ճակերտավոր ազգայնականները Ուկրաինայի դրոշները ձեռքերին ման են գալիս Երևանի փողոցներում։ Մինչ Հայաստանում, Արցախում հայը պետք է սասանի Հայաստանի եւ Արցախի դրոշը։ Դա է ճիշտ ազգայնականությունը։ Դա է ճիշտը։ Դա է ազգային արժանապատվությունը։ Եվ նաեւ մի հետաքրքիր բան։ Այստեղ Երևանում դրամահավաք են անում, որ օգնեն Ուկրաինայի բանակին։ Մինչ Ուկրաինան բացի այն, որ մեզ երբեք չի օգնել, այլ նպաստել է մեր ճշնամի պետության բանակին, զինել, օգնել զինելուն, էլ չեմ ասում, որ ֆոսֆորային զենք է թափել մեր զինվորների գլխի։ Մենք նախ եւ առաջ պետք է մտածենք մեր բանակի հզորացման մասին։ Հայաստանը եւ հայ ժողովուրդը կործանման չի գնալու։ Ուզում եմ նաև ասել, որ այսօր լրանում է Արցախի ճանապարհի փակ լինելու 89-րդ օրը։ Եվ դրա մասին պետք է մտածենք։ Այսօր Արցախի ճանապարհը փակ է։ Այսօր մենք բոլորս ենք Արցախի եկ բլոկադայի մեջ։ Եվ մինչ արևմտամետ ուժերը այստեղ Ուկրաինայի դրոշները ձեռքներին գոռում են, գոչում են «Փակ Ուկրաինային»։ Ուզում եմ նրանց հիշեցնել, որ Ուկրաինան առաջինն էր, որ Ադրբեջանին շնորհավորեց Արցախում հաղթանակ տանելու կապակցությամբ։ Արցախի հողերը զավթելու կապակցությամբ։ Եվ նույն արևմտամետ ուժերին ուզում եմ հիշեցնել, որ նույն ժամանակահատվածում Ուկրաինայի մայրաքաղաքի Կիևի փողոցները լեպլեցուն էին պաստառներով, որտեղ գրված էր «Արցախը Ադրբեջան է»։ Եվ նաև մի կարևոր դրվագից եմ ուզում խոսել։ Հենց այստեղ Երևանի, Հայաստանի մայրաքաղաքի կենտրոնում օրեր առաջ, փետրվարի 24-ին, ոմն նույն կործանան արևմտամետ ուժերը այրեցին մեր միակ ռազմական դաշնակից պետության նախագահի նկարը։ Մինչ Արցախի անվտանգությունը այսօր ապահովում է նույն պետության խաղաղապահ ուժերը։ Դա Արցախի ժողովրդի հանդեպ բարբարոսական քայլ է։ Դա այդ ժողովրդի կյանքը տանել է դեպի արկածախնդրության։
մենք չպետք է թույլ տանք։ Մենք պետք է համախմբվենք։ Մենք պետք է հզորանանք եւ մենք պետք է հարգենք մեր միակ ռազմական դաշնակից պետությանը։ Դա է ճիշտ քաղաքականությունը։ Դա է մեր կյանքի ճիշտ ճանապարհը լինելու։ Նայա Հայաստանում կրկնում եմ, Մայդան չի լինելու։ Հայաստանում Մայդան չի լինելու։ Ոչ Մայդանին, այսօր այստեղից այս երիտասարդների հետ միասին եւ ասեմ, որ նորից ավելանալու ենք, շատանալու ենք եւ սա շարունակական բնույթ է կրելու եւ բոլորս այստեղից ասում ենք եւ անելու ենք։ Ոչ Մայդանին, Հայաստանը Ուկրաինայի չի վերածվելու։ Նորից եմ ասում, ոչ Մայդանին, Հայաստանը Ուկրաինայի չի վերածվելու։